Ապա չեմ իմանում, հորս հետ եմ։ Չգիտեմ ուր ենք եկել։ Ես իմ է, ես իմ է, ես իմ է։ Քաշիր քու տիրոջ։ Այ պես ուր ենք եկել, որ ես ինձ բերե, ասենք։ Տղեկ հետ պետք է թե սաունա PlayStation խաղալու։ Արա ինչ դեռ գլոխ կենդանի լակոտ դու եկար դու արա։ Իմ էշխ էլ կասա, որ ես քեզ այդքան փող տվի, առա այդ ընկերներիդ։ Դի ռադ անեմ դրանց, դրա տեղը լուչը DVD առնենք տունը լնել, արա։ Արա դու պիտի մարդ դառնաս, թե չէ, ինչի տվինք, արա, ծախ փոզիր, արա։ Պիտի մի հատ նորմալ բանի մեջ ելնես, թե չէ, արա, հիմի սպորտն ա քոնը, ես ջոգել եմ։ Սպորտ քեզ տանք, որ սպորտսմեն դառնաս, արա, ջոգում ես, այդքան ես որ ընկե առաջ, արա։ Բա ասենք ես Նիվա ունեմ, էլ ինչի ա պետք դառնամ սպորտսմեն։ Այ ինչ կապ ունի, մեկ ուզի բոքսեմ կպարկես ընկե առաջ, արա։ Այ հե։ Նստիս դե, այ ոչխար լակո։ Բարի օր, քուրս։ Բարև ձեզ, բայց կարող եք դուռը ծեծել, ամեն դեպքում բարև ձեզ։ Բարև, հորքուր։ Է, հորքուր, արա։ Դե այ բա ասամ ես բարև քուրս, ես էլ գիտեմ քուրը տա։ Քո քուրն իմ հորքուրն ա։ Դե չի, ես իմ է։ Ապուշ լակո, արա։ Քուրս ոնց հասկացար, տղես մի քիչ ահավոր դեբիլ ա, էլի։ Ոչ, Ներող եմ։ Ոչինչ, ոչինչ, առաջին անգամը չի, ասեք, լսում եմ ձեզ։ Նայ, ցավը տանեմ, շատ բեբաշա լակոտ ա, ոչ մի բանի մեջ չի կարում իրան գտնի, ինչի տվինք հանին դուս գցին։ Ես որպես հայր գցի բռնի, ասի, եսի սպորտսմեն կարա լինի, էլի գոնե մի բանի հասնի, էլի եսի մախով գոնե հասնի։ Շատ ճիշտ որոշում եք կայացրել, սպորտը իհարկե ընտիր ընտրություն ա, իսկ քանի տարեկան ա ձեր որդին։ Ես իմ է։ Արա, ինչքան, արա, մի րոպե, քուրս։ Արա, այն որ խմած ընկա հիվանդանոց, արա, էդի, հա չէ, էդի Սուրոյի տատու պանիխիդի օրներ, էլ սպաս։ Հա, իշա, էդ օրը մենք տղեկով, որ ինքը ծնվավ, 60 հոգով ստրիպ կլուբ ենք գնացել, կնգած վիդեոզվանոկ էինք արել, այնքան ուրախացա։ Այդ օրն էր, 18 տարեկան, 18 18 տարեկան, լավ, շատ լավ։ Իսկ ինչով ա զբաղվում ձեր տղան, ինչ է սիրում, տղա ջան։ Ես, ես իմ է, ինչ եմ, քյաբաբ եմ սիրում, անիշտա եմ սիրում, սիրում եմ, որ պուլտով մեջքս քորում եմ։ Չէ, եսի նկատի ունեի սպորտաձևերից, ինչ ես սիրում։ Հա, անիշտան սպորտ, չի պա։ Արա, անիշտան ավտոյի բրենդ ա, այ դեբիլ կյանք։ Ես իմ է։ Ցավը տանեմ, ոնց ջոգիր տղես մի քիչ չեն, էս չեմպիոն քյալ ա, էլի, ասեմ։ Ոնց որ չեմպիոն ա, բայց քյալության ասպարեզում, էլի, հիմի ես ուզում եմ, որ ինքը ուրիշ տեղ էլ լինի, գիտես ինչ ձևի սպորտ եմ ուզում, որ ասենք խոսքի ինքը կարենա իրան պաշտպանել իմանա, էլի, ճիշտ ա, հիմնականում ես եմ իրան տփում, բայց որ մեկ-մեկ ուխոտ բան անի, էլի։ Շատ լավ, եկեք կունգ-ֆու։ Էդ ի՞նչ ա։ Էդ ոնց որ, նո, պատկերացրեք, բոքս ա, բայց չինական։ Չինական, չէ, չինականը զիբիլ բան ա, այ ցավը տանեմ։ Տանենք երկու օր հետո մի բան փչանա, ես այդ մասերը ուր դուրս չարեմ։ Չինականը չէ, ֆիգնյա բան ա։ Այ ոնց հասկացա, դուք էլ եք տենց բավականին դիպուկ, դիպուկ անձնավորություն եք, այո։ Ուզում էիր ասել դեբիլ։ Արխային ասա, ես դեբիլի չեմ վիրավորում։ Լավ, եկեք դուք առաջարկեք, դուք ինչ կուզենայիք ինքը դառնար, էլի, Ես իմ, ինչով ես զբաղվել։ մանկուց երազել եմ, որ տղաս ֆուտբոլիստ դառնա։ Չէ, ֆուտբոլի համար ուշացել եք, ուշ եք եկել։ Կարանք վաղը առավոտ շուտ գանք։ Հը՞, ելնենք առավոտ գանք։ Իսկ կուզեք դահուկ, Ով ա եկել, ինչ։ դահուկ քշեք։ Ես իմ է, ես իմ է, էդ ի՞նչ ա դա։ Այն որ Ծաղկաձորում քշում են։ Հա, ճոպանուղի։ Հա։ Հա, Արա։ չէ, պա, ես չեմ կարա էդի քշեմ էդ դահուկը, բարձրությունից վախում եմ։ Հա, կոլոտա բարձրությունից միշտ հուշ տալ է, էլի։ Հա, էլի։ Այ ցավը տամ, նենց բան ենք ուզում, նենց սպորտ, որ միանգամից տղես սենց գնա Օլիմպիակոս, էլի։ Օլիմպիադա երևի։ Դե մի գումար լիներ։ Տեսեք, այդ դեպքում շատ լավ առաջարկ, ըմբշամարտ։ Բարբա։ Բարբա։ Հա։ Արա ցավը տանեմ, դու մեզնից դեբիլ ես։ Այսինքն։ Էս մենակ ախպեր։ Բարբերներ կողքում եմ գտնում։ Փակ տղա եմ։ Իսկ իմ տղեն մենակ է։ Ա, ես ջոնք ինչ եմ ուզում հերս։ Ինչ ես ուզում, բայց Ջոնք էլ եմ, ես իմ է, բայց ջոնք էլ եմ։ Ասա, արա։ Ես թենիս եմ ուզում։ Շատ լավ։ Հա։